Պարոն Սաղաթելյան, նույն հարցը մի փոքր այլ ձևակերպմամբ տամ նաև ձեզ։ Ձեր դաշինքի պատգամավորը, հարգելի պարոն Սեդրակյանը, ինչքանով ինձ է հայտնի, գուցե սխալ եմ, այս պահին գտնվում է Հայաստանի Հանրապետությունից դուրս, տեղյակ եք արդյոք կամ ճիշտ է այս ինֆորմացիան, թե ոչ։ Ինչքան ամեն դեպքում դուք ինչպես եք վերաբերվում ձեր գործընկերոջ այդ վերաբերմունքի, որ ձեր ընտրությանը փաստացի չմասնակցեց ու գտնվում է Հայաստանի Հանրապետությունից դուրս։ Ինչքանով ես եմ տեղյակ, հանգստի է մեկնել, սա բնավ չեմ ասում որպես այսպես մեղադրական կամ այլ տոնով, ընդամենը հարցնում եմ ձեր վերաբերմունքը այդ փաստին։ Մեր գործընկերը հանրապետությունից դուրս է գտնվում, այդ մասին նախօրոք հայտարարել էր եւ այդ մասին դուք մինչեւ քվեարկությունը գիտեիք։ Արձագանք, արձագանք չկա, պարոն Սաղաթելյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, շնորհակալություն ձեզ։ Մտքերի փոխանակության